Ողջույն եմ, բարեկալու 24 նյուզի տաղավար, եթերում հարցադրույցն է, Եմելյունը, քաղաքագետ Թևան Պողոսյանը, պարոն Պողոսյան, բարև ձեզ, ուրախ եմ ձեզ տեսնել մեր տաղավարում, պարոն Պողոսյան, իրադարձությունները այնքան արագ են զարգանում մեկը մյուսի հետևից, որ արդեն չգիտեմ ինչից էլ սկսենք, այստեղ գալու ճանապարհին իմացա, որ մանդատը վայրադրել պատիվ ունեմ խմբակցության ղեկավար, պատգամավոր Արտուր Վանեցյանը եւ ընդհանուր առմամբ պես տեղեկությունը մի փոքր չարագուշակ է հնչում, որովհետեւ առանց այն կար տեսակետ, որ ընդդիմությունը պարակված է, չկա միասնություն, հակասությունները շատ խորն են, մասնարարպես երկու նախագահների եւ Դաշնակցության միջեւ Սերժ Սարգսյան եւ Քոչյանը լուրջ հակասություններ ունեն։ Հիմա էլ Վանեցյանը մանդատը վայրդրեց, իսկ իրենք ասում են, որ խորհրդարան կարող են վերադառնալ միայն այն դեպքում, երբ որ քաղաքացիական պայմանագիրը այլևս այնտեղ չլինի, այսպես էին հասկանում առնվազն այդ ուղի չէին ասում։ Նայեք, եթե ազնիվ ելնենք, պետք է մի բան շեշտենք, պան Վանեցյանը միշտ ասել է, որ ինքը այլևս ինչ ապրիլի 17-ից է, երբ որ գնաց օպերայի հրապարակ, ասաց, որ այլևս չի պատկերացնում, որ ինքը պետք է վերադառնա։ Եթե նայենք այլ անդիմադիր խմբակցության պատգամավորներին, շատերը նաև ասում են, որ դեռ կարող է լինի գործիքակազմ, որտեղ մանդատները պետք են եւ դրա համար վայր չեն դնելու։ Այնպես որ եթե նայենք, թե ինչ են իրենք խոստացել, ամենքը ոնց որ թե ավելի շատ կատարել է իր խոստումը։ Տաբե բաներ են ասում։ Ահա, բայց խնդիրը այստեղ չի եղել քաղաքական պայքարի հարցը, չկան որ ազգային պայքարի հարցն ա եղել եւ դրան մեկ անգամ չենք անդրադարձել, որ իմ պատկերացումով այն գործընթացը ինչ տեղի ունեմ, դա ազգային ուժերն էին հավաքվել, որ կիսում էր, որովհետեւ կային արտախորհրդանական ուժեր, որոնք չէին կիսում, նույն ձևի կարան ասեն, քանի որ իշխանություն չեմ, ընդդիմություն եմ, դե համար դա միայն եւ միայն ընդդիմության մասին չէր խոսքը գնում, այլ պետք է ճիշտ տարանջատվեն, որ դա ազգային ուժերի պայքարներ։ Եվ պարոնանացյանի տեքստի մեջ, ինչ որը հաստրեցի շատ արագ ընթերցել, չկա որևէ խոսք, որ ինքը պայքարից է հրաժարվում, չկա ոչ մի խոսք, որ ինքը հեռանում է պայքարից։ Բայց ինչ շրջանում չկար։ Եվ ինչը նշանակում է, որ մնալու է ազգային իր պայքարի համար եւ իր խոստումների, որտեւ այնտեղ ասում են, որ դիմադրության շարժման զանգվածային միջոցառումներին չէր երևում։ Չէր երևալը չի նշանակում չմասնակցել, հազարավոր մարդիկ կան, որոնք միգուցե չերևային, բայց մասնակցում են ինչ որ չափով։ Երկրորդը, երբ որ առիթը լինում էր, միշտ գնում էր, եւ եթե նկարներով նայենք, միգուցե եւ կարող ենք տեսնել։ Նիկոլ Փաշյանը տուն չէր գնում։ Ահա մարդը նույն ձևի փորձել է բանը, միգուցե նորից է գնալու։ Անձնազո հեղափոխականի օրինակ է, չէ՞, Նիկոլ Փաշինյանը։ Միգուցե, դե հեղափոխական բառը ոնց որ թե վերադարձավ այն հին ֆրանսիական հայտնի ասացվածքին, որտեղ ռոմանտիկները նախագծում են, ինչ որ մի քանի հավատացյալներ իրագործում են, բայց օգտվում են տականքները։ Հիմա եկեք այլևս չցանկանանք մենք նույն բանի մեջ, մտածենք ոնց պետք է անենք, որ պետականությունը եւ մեր երկրի շահերը փորձենք սպասարկենք եւ այստեղ կա պատրաստականություն առնվազն։ Ահա Վանեցյանը, եթե կոնկրետ այդ բանով ասենք, այդ պայքարին միանալ, հուսամ որ մնացած ազգային ուժերն են նույն ձևի նոր մարտահրավերություններ կմշակեն, նոր ռազմավարություններ կմշակեն եւ նոր պայքարի այդ ուղիներով կշարունակեն պայքարը հանուն Հայաստանի եւ Արցախի։ Մի օրում, երկու օրում, մի շաբաթվա իրադ, մի ամսվա իրադարձությունը աղել հերթով կան։ Լսել եք Գագիկ Ջանգերյանի զայնագրությունը։ Այո, նշեն, ինչքան որ հայտնի է, երկու ժամ քանի րոպեն բնականաբար չկա, այն ինչքան որ եղել է, լսել եմ եւ իմ համար այստեղ խնդիրը ոչ թե անձնական դաշտի մեջ է, այն օրից փորձեմ պետականության տեսակետից դիտարկենք, հա։ Պատկերացնում եք, ինչ ցավալի վիճակում ենք ապրում, երբ որ պետական խնդիրները միայն եւ միայն անձնական դաշտի մեջ են։ Եվ դա այս երկրի որոշումներ կայացնելու մշակույթի մասին է խոսում։ Այն զդա է ամենացավը։ Որոշումներ կայացնելու մշակույթը այս երկրում եղել է ցավալի վիճակում։ Եվ դա ոնց որ թե միայն 18 թվականից չէ, առաջինը հարցը ասած դիտարկենք, հիմա որովը մեկ ամառ կախնի չի կնելը կորատում, սա բոլորնը գիտեն, որ դուք ուտել խմելու սիրար եք, ուրախության։ Հայտնի է նաև ձեր արցախյան շուշաբանդը հայտնի։ Հիմա սեղանի վրա կարելի է ձայնագրել, երբ որ ընկերներով ուտում եւ խմում են։ Ես միած շատ լավ հուսամ, որ նաև անձնական կյանքում ընկեր ունեմ, անունը Կարպիս է, ազգանունը Փաշայան։ Այդ արտակարգ միտք է գրել, որի մեջ կար ամենայդ խորքայինը, որ ինձ դրա մեջ է բանանում։ Մեր պետականության
հանում էր երկրի շահերի արժիքը, բա որտեղ։ Նայեք, մենք մի գուցե շատ ենք ֆետիշացրել, այդպես ասած, սեղանի շուրջի խնդիրը, սեղանի շուրջի խնդիրը մարդկանց մտերմությունը անձնական դաշտի կյանքում է, մնացեք այդ դաշտում։ Բայց երբ որ գալիս է խնդիրը պետականության, այդ կարմիր գիծը անցնելու խնդրի մեջ, հիմա ցավալին այդ է, որ դա ասում է մեր որոշումներ կայացնելու մշակույթը, մշակույթ բառն եմ օգտագործում, որտեղ այս նույն ձայնագրության ինստիտուտները, այդ տեսակի խոսակցությունները, մեսիջների փոխանցումը, դա ամբողջն այդ մշակույթի շրջանակին է։ Հարցը երկու դիտանկյունից է քննարկվում։ Մի կողմից իմ առաջին հարցի համատեքստում, թե ինչու են սեղանի շուրջ ձայնագրել, եւ երկրորդն ասում եմ, փաստորեն Հայաստանում արդարադատություն չկա եւ դատարանների հարցերը եւ արդարադատության առնչվող հարցերը հենց այդպես են լուծվել, մասնարարապես այս իմաստածը արտացոլված էր Հայաստան Դաշնքի տարածած հայտարարության մեջ, ընդհուպ նրանք նաեւ այս խոսակցության հիմքի վրա վիճարկեցին նաեւ ընտրությունների լեգիտիմությունը։ Ընտրությունների լեգիտիմության մասին շատ են բարձրացել խոսացել, նույնիսկ եթե լեգիտիմա եղել 21 թվականի հունիսի 21-ի դերությամբ 5 րոպե, 5 րոպե եմ ասում, որտեղ լեգալության աստիճանը մի համաձայն մեր օրենքի ա եղել, բայց լեգիտիմության իմաստը դա օրենքի գրած տարի համապատասխանություն չի ընդունելության իմաստով։ Հիմա եթե նայենք, ցավոք սրտի գրել ենք այնպիսի օրենք, որ պարզվում է ընդամենը 25% կողմ քվեարկելով համարյա թե համանդրական մակարդակի ըհը ասած իրավոստություններ ունենալու իշխանությունա ձևավորում, ընդամենը 25%-ի մասնակցությամբ։ Հիմա արդյոք եթե մենք ասում ենք ժողովրդությունը, դա մեծամասնությանն է, 25%-ը երբևէ մեծամասնություն չի կարող։ Հայաստանում արդարադատություն կա թե չէ։ Արդյոք այդ խոսակցության մեջ չեն նկատվում ոտնձգություն արդարադատության նկատմամբ որպես համակարգի։ Հենց դրա համար եմ ասում, դա որոշումներ կայացնելու խնդրն է, այդ մշակույթն է։ Ինչի պետք է որևէ սեղանի շուրջ մարդիկ քննարկեն աշխատանքային այդ երևույթները, այլ ոչ թե պարզապես իրենց անձնական կյանքի հարաբերությունները ինչքան ուզում են թող քննարկեն։ Որոշում ներկայացնելու, պետական որոշում ներկայացնելու խնդիրները պետք է քննարկվեն պետական սենյակներում, այլ ոչ թե սեղանի շուրջ։ Սեղանի շուրջ դու կարաս դրսի հյուրերի հետ բանանես եւ դիվանագիտական գործիքակազմ օգտագործես։ Դամը սեղանի շուրջ չարի քաղաքականությունից խոսել։ Դու համար եմ ասում, դա դիվանագիտական գործիքի մեջ կարաս, բայց պետական քաղաքականության եւ որոշում ներկայացնելու հարցերը պետք է որոշվեն պետական սենյակներում, պետական ինստիտուտ։ Այդ դրա համար էլ մենք հարկերով վճարում ենք շենքեր ունենալու, սենյակներ ունենալու, սեղաններ տեղադրելու եւ որոշումներ ընդհատել, որ կամայականորեն տևական ժամանակ հրաժարական դիմացին, չի ծառայությունների դիմաց, բազմաթիվ քրեական գործեր անիացել են։ Այո, բնական փաստ։ Բայց ո՞նց ֆոնս կլինի։ Բայց ասում եմ ոչ միայն քրեական գործեր, բայց ասենք շատ ժամանակ, որ փոր ասում են այս տեսակի ինչ որ հարկերի չվճարում ա եղել, հետո բարձրում ա ոչ մի չի գնաց։ Նշանակում է, որ գործարքներն են չեկան։ Թող հրապարակային ասեն, ես էլի կընդունեմ այդ բանը։ Նորմալ ա, որ եթե մարդը ժամանակի ընթացքում գումարները ապշտակել, բայց հետո բերում ա, վերադարձնում ա, խնդիրը նա չի, որ ինքը պետք ա այդ ուրիշը, այդ ուրիշը։ Բայց ցավոք սրտին բարձրում ա եւ նաեւ քրեական գործեր կանան այսպես անեն։ Եվ դա, նայեք, արդարադատության զգացումը մենք չենք ունեցել ոչ սովետական ժամանակ, որ մշակույթային իմաստով կանք, ոչ 91-ից ի վեր, դա մարել ասենք 96-ի ընտրությունների իրանց խնդիրները ունեին, ոչ դրանից ի վեր ա եղել այնպես, որ ասենք, բա ես ինչ լավ ա, շատամ, ու այդ ամեն անգամ միշտ եկել ա, 18 թիվն էլ այդ նույն արդարադատության բացակայության զգացումի մեջ ամբողջ բովանդակությունը հենց այդ վերականգնվի արդարադատությունը, սոցիալական պարզվեց, որ ոչ մի բանը չի վերականգնվել եւ ոչ էլ իրական նպատակը դա դառնա։ Որտեղ հիմա ո՞նց ենք մտածում, բոլորս ոգևորված գնացել ենք այդ նպատակով, բայց անցել է 4 տարի, ունենք այս արդյունքները, ո՞նց են գնացում, ասում ի՞նչ արդյունքի եմ հասել 4 տարվա մեջ, որ sense շուր եմ գալիս այս 4 տարվա մեջ, նայում եմ որևէ բան փոխվել ա, չի փոխվել, ուրեմն որևէ արդյունքի չենք հասել։ Ուրեմն 4 տարի առաջվա այդ պայքարի բոլոր խնդիրները եղել են այլ նպատակի դրված։ Պատերազմի մասին չեմ խոսում։ Ինչը։ Հիմիկվա Հայաստանը որակապես ավելի լավ չի, քան օրինակ
Ինչեր է փոփոխությունը 2018 թվականի մարտի դրությամբ Հայաստանը։ Եթե ասեք, որ ոլորտի իմաստով գնահատում, միգուցե կամ բազմաթիվ բարեփոխումներ, կամ փոփոխություններ, օրինակ ավելի ազատ է Հայաստանը, հարկային ոլորտն է բարեփոխվել, ճանապարհները վերականգնվում են, վերագործարկվում են։ Դա 30 տարվա տրադիցիայի խնդիրն է, որովհետև ճանապարհները երբ են սկսել աճել։ Մենք ավելի ազատ ենք, պարոն Պողոսյան։ Ո՞վ ասում։ Ազատ չենք ավելի, ժողովրդավարական չենք ավելի։ Ես բացում եմ սոցիալական կամ լրատվական դաշտը եւ նայում եմ, որ նույնիսկ լրատվական դաշտի ներկայացուցիչները, մամուլի 4-րդ իշխանություն ունեցողները բողոքում են ազատությունից։ Իշխանության համակիրը ետելներ, կասեր մեր մեքենաները, լրագրողների մեքենաները այլևս չեն այրում։ Դե մեկ դեպք եղել է, նրանից հետո ասենք ներս չի եղել, չէ՞, որ մասսայական ինչքան կանգնացրել են, ասել եմ հատ բանա աշխատանքային գրքույկ էդ բացար, հետ է գրած է լրագրող, բենզինը լցրել են վրեն եւ այրել են։ Բոլոր խնդիրները լինում են։ Մեզ նաև խոստացել էին, որ բան չի լինելու, չէ՞, այլևս զենքով հարց չեն լուծելու։ Աբարանի դեպքերը ինչ էր։ Բայց ասեցին քաղաքական չի կենցաղանա։ Ինչ կապ ունի։ Ինչ կապ ունի։ Ինձ ասել են, որ որևէ հարց այլևս զենքով չի լուծվելու։ Կներեք։ Բայց շարքային մարտիկ է, իշխանության ներկայացուցիչներ չէ։ Դե կներեք, որովհետեւ գիտենք։ Լրատվականում կար, որ հենց իշխանության ներկայացուցիչների հետ կապված ասոցացված ընտանիք է եղել։ Հերքեցին եւ օգտագործությունը եւ քնչական կոմիտեն եւ պատգամավորը եւ փոխարսպետը հետումն են գործող իշխանությունների։ Բացարեք լրատվականները, ինձ այնպես լավ գիտեք աշխատել եւ Google-ի հետ եւ արխիվների հետ, պատմաբան լինելով։ Հələ մի հատ գնացեք բոլոր թերթերը 91 թվականից այսօր, ինձ մի հատ ցույց տվեք, երբ որ իշխանության ներկայացուցիչները ասել են, որ տենց չի։ Պարոն Պողոսյան, որ իսկապես այդպես չի եւ հիմա չեմ կոնկրետ մեզ չեմ ասում, ընդհանրապես եւ միգուցե մենք շահարկում ենք ողբերգությունը։ Միգուցե իսկապես քաղաքական չի։ Էլի քաղաքական մշակույթը, որոշումներ ընդունելու քաղաքական մշակույթը ոնց նույնն է մնացել, շահարկումները նույն քաղաքական մշակույթի սկիզբն է դրված ցավոք սրտի 91-ից ի վեր։ Այս դառնալ ասում իմ համար ձայնագրությանը ոչ բովանդակության ոչ տեքստի դնում եմ մի կողմ ասում։ Որոշումներ կայացնելու մշակույթի խնդիրն է, որ այս երկրում աստորեն մենք ապրում ենք այս մշակույթի մեջ։ Պարտոն մեկը միշտ են հաջորդ է, պարոն Պողոսյան, տեսեք, առավոտյան իմացանք, որ զինվոր ազովեր գիշերը հապարանի ողբերգական դեպքը, հաջորդ օրն էլ ջանգիրանի զայնագրությունը։ Դե հիմա նայեք, տեսեք, այդպես է գալիս ամի բան, որտեղ պանդորայի այդպես ասած արկղը բացվում է եւ իրար հետևից գնում է բումերանգային իրավիճակների մասին, ինչի մասին ասում են, չի լինելու, լինելու է։ Հիմա նույն այդ բաների վրա մեկ անգամ չենք այդ հարցը քննարկել։ Տղեք ցանկություն ունենք օգտագործելու զենք գրակելու, հային պետք է գրակեր։ Մի 40-60 կիլոմետր վարեիք, այդ նույն գնայիք Վարդենիսի մեր տղու կողքը կանգնեիք, այդ տղու մուռն եք անում, չգիտեմ, պատիվն եք պահում, գնայիք գրակեիք։ Ասենք ի՞նչ անուշանա։ Այդ պետական մտածելակերպ։ Այս պետական մտածելակերպ, հա։ Այո, դե դրա համար եմ ասում, սա պետական մտածելակերպ է։ Ցանկացած հային վիրավորողը դա իմ ճշնամին պետք է դիտարկվի։ Եվ եթե որևէ մի հայի որևէ կետում կանգնած վիրավորելա մեկը, մենք պետք է գնանք պաշտպանենք։ Զինվորը նույն վիճակն է, որը սահմանապահում, որ ես հանգիստ այստեղ ապրեմ։ Ուրեմն իրան հենց վիրավորում են, իրան հենց նեղացնում են, պետք է գնամ իր կողքը։ Այսինքն աշխարհակաղակական, քաղաքական, անվտանգային հիմնախնդիրները պետք է թասիբով լուծվեն։ Ոչ միայն թասիբով, դա թասիբի մասն է։ Դա պետական մտածելակերպ է։ Դա պետական մտածելակերպ է։ Եվ երբ չզարմանանք, որ ինձ շատ բաներում է թասիբի խնդիրն է։ Այն որ Ամերիկայում ամենառավ տարնանում են իրենց դրոշակը բարձրացնում են։ Այն որ համարում են որ պետությունը որտեղ որևէ մեր այդ Ամերիկայի քաղաքացու ինչ որ մազը ծառան պետք է գնա հասնի բանանի։ Այն որ Իսրայելը ցանկացած Իսրայելի քաղաքացու համար գործողություն անում աշխարհի որևէ կետում ու ազատագրումա, դա ասենք թասիբի հարց չի։ Կարծես թե մենք ուզում ենք մտնել կամ ուզում ենք մտնել միջև հիմա խաղաղության դարաշրջանի մեջ, փորձում ենք կարգավորել մեր հարաբերությունները հարևանների հետ։ Դե, ասենք, ոչ թե կարծենք մենք այդպես է ասել գործող իշխանությունները։ Մենք ուզում ենք ներկայացնել իշխանությունը։ Հիմա լավ, եթե դա է, ինչու են մեր սիմվոլները շարունակում զոհվել։ Որովհետև մեկ անգամ չենք ասել մի հավատացեք սինորակարգել։ Դա սինորակարգի շարքում էր, մանիպուլյացիա էր, չգիտեմ ինչ որ մի բան էր։ Բայց ամեն անգամ երբ որ դա ասում էին, 1 տարի առաջվա ցանկացած հազարավոր հարցազրույցներին բանում վերցիք, ասեք սուտը, ասել եմ, չի լինելու այդպես բան։ Որտեղ մեր ճշնամի խաղացում չի ուզում, միակողմանի խաղացում չի լինելու։ Պարոն Պողոսյան, տեսեք ինչ ասում Նիկոլ Փաշինյանը։
վարչապետը, ասում է, իհարկե չեն կարող երաշխավորել, որ խաղաղություն կլինի, այ հիմա մենք արդեն այս վերջի երկու անգամը այդպես է ասել, որ գիտեք, էլ այլևս իմ վրա էլ հույս չէ, բայց ասում է, դրա այլ ընտրանքը մեր համար կարող է աղետով ավարտվել եւ սրանից կլինի ընդհանրել, որ հա իրանք ձգտում են խաղաղության, դրա այլ ընտրանքը ի՞նչ է նշանակում, այլ ընտրանք ինչ կասեք, եթե ճշնամին չի բանանում խաղաղությունը, Ադրբեջանի Թուրքիայի ագրեսիա Հայաստանի նկատմամբ, այդ ագրեսիան ինչից է գալիս, դիմադրողականության զրոյական իրավիճակից, հենց որ կսկսես դիմադրել, այն մարդն էլ մտածել է Հայաստանը ինչքան պետք է սկսի դիմադրել, որ նրանք ագրեսիա չունեն, այնքան ինչքան որ պետք է անելու, թե ուզում ենք Հայաստան ունենալ, Իսրայելը ինչքան է դիմադրել, Իսրայելի հակառակորդներից որը մեկը Թուրքիայի մակարդակին չի համապատասխանում 48 թվականից այս կողմ, քանակական իմաստով որակական, իսկ ինչն է քեղը, այդ ժամանակ արաբները ասքի նորմալ կռվել չգիտեն, քանակական իմաստով եղել են, ինչ էլ շարունակում են, չմոռանաք, որ եթե նույնիսկ վերջի գործողությունները Իսրայելի նայեք, շատ ժամանակ չի կարող հաջողությունները անցնել, այն ժամանակ 6 երկիր հարձակվեց, ոչ իման չկարողացան Իսրայելի հետ, որովհետև Ամերիկան իրան օգնում էր, հիմա մենք կարանք գնանք գտնենք մի երկիր, որը պատրաստա մեզ շրջապով նաև Թուրքիայի առջև զսպվածություն ապահովել, Իսրայելը մենակով եթե լիներ կապահով ու Ամերիկային չոքներ կապահով էր, չէր ապահովել, ուրեմն եկեք մի հատ բան ասեք, որ ասացին մենակ Ամերիկային պայքարը չեմ զրոյացրել, հակառակը իրանք կարողացել են ձևավորեն համակարգ, որտեղ Ամերիկայի որոշում կայացնողները գիտակցել են, որ եթե իրանց երկրի շահերից է բխում Իսրայելին, ապա ուրեմն պետք է ունենանք այնպիսի իշխանություն, որը կարողանա գնալ ուրիշ պետություններում որոշումներ կայացնողների գիտակցության վրա, նենց ներազդի, որ հասկանան, որ Հայաստանը պաշտպանելու համար, բայց տենց են շահերը տանում, մենք մեր ամերիկան, այն որ ասում եմ հայկական շահեր, դա չի նշանակում միայն պետքա բոլորս այստեղ կանգնենք, 10 միլիոն հայություն կա, ասենք սփյուռքի հետ խենք պարակտվել, Արցախի հանդեպ քենք սենց քաղաքականություն վարում, ինչի՞ չկա ազգային միասնությունը, այ երբ որ այդ ազգային միասնությունը լինի, ամեն հայն էլ իր պարտքի մեջ այդ խնդիրը կլինի, երբ որ պետական մտածելակերպ է որոշումներ կայացնելու մշակույթը փոխվի, ու ամեն հայ զգա, որ ինքը ունի բաժին, որոշման մեջ մասնակցում, արդար ձևով անում, թափանցիկ է իր համար, սա այն ինստիտուտն է, որով ինքը պատրաստ է բանանի, բնականաբար այդ ազգային միասնությունն էլ ապահովվել է, Հայաստանը իր ամերիկան ունի, ոնց որ Իսրայելը պետքա ստեղծի, պետք է ստեղծի, այսինքն ոնց ստեղծի, ստեղծի, ունես մեկը, որ պատրաստ է դա լինելու, գնա հետ աշխատի, Պապողոս, ամենց կարծում համամատությունը այդքան կոռեկտ չի, ասեմ թե ինչի, օրինակ տեսեք, Իսրայելը Պաղեստինյան հակամարտության մեջ սև ու սպիտակը ընդգծված է, կան հրեաներ, կան արաբներ, ստեղ շատ խճճված է Ռուսաստան-Թուրքիա հարաբերությունները, Ռուսաստան-Իրան, Իրան-Թուրքիա, Հայաստան-Ադրբեջան, ոնց լավ չենք աշխատում, Սև ու սպիտակ չի, ուրեմն եկեք մենք էլ գույնավոր հայ-ռուսական դաշինք չկա թուրք-ադրբեջանական տանդեմի դեմ, այս սև ու սպիտակ չի գործում, ավելացնենք այդ դաշինքի հանդեպ այնպիսի այլ էլեմենտներ, որոնք կհասնեն այդ մակարդակի, ով ասե որ Չինաստանի հետ պետքա չաշխատես, ով ասե որ պետքա արաբական աշխարհի հետ չաշխատես, ով ասե որ պետք չի աշխատել եվրոպական երկրների հետ, որոնք ունեն իրենց շահերի խնդիրները, Պարպիջան, աշխատելու որ բանը սցենարը չի կարա նույնը լինի, copy paste-ը Իսրայել ու Ամերիկա չի աշխատելու, թե 30 տարի աշխատացինք ինչ եղավ, չենք աշխատել, լավ չենք աշխատել, 30 տարվա ժամանակ ունեցել է եղել է մի իրավիճակ, որտեղ մեր աշխատանքի մեջ արխային եք եղել եւ անվտանգ եղել, չեն կրակել ոչ Թուրքիայի որևէ բաներից, ասում եմ Նիկոլ Փաշյանն ասում, գիտեք չէ, ինչ ասում, 30 տարվա մեջ չենք աշխատել եւ դե հա բայց Արցախը 30 տարիներին է դիտարկվել Ադրբեջանի կազմում, ադրբեջան սկզբունքով, չէ, այստեղ մի ասում եմ, 30 տարի չենք աշխատել այլ իմաստի վրա, որ չգա այն տեսակի հայը, որը կմտածի, որ թե մադրիդյան սկզբունքները պետք է ամենաբանի ադրբեջանական մոտեցմամբ, այլ կերպ կարելի՞ է մեկնաբանել, այո, ոնց նախկինում միշտ մեկնաբանվել է, որ մադրիդյան սկզբունքները, բան չի Նիկոլ Փաշինյանը այդպես մեկնաբանել, այդ մի հատ ասեք, նույն Նիկոլ Փաշինյանը մադրիդյան սկզբունքները տենց է մեկնաբանել մինչև սեպտեմբերի 26 2020 թվական, ես ինչքան լսել եմ 18 թվականից մինչև 20 թվական Նիկոլ Փաշինյանը մադրիդյան սկզբունքները լիակատար այլ ձևով ամառ մեկնաբանել, ես ասեմ ինքը
բացատրություններ ակնկալում համանախագահներից, ասում են ինձ բացատրեք ինչ են նշանակում, արդյոք դրամաբանական կապ չէ տեսնում ադրբեջան սկզբունքների վերաբերյալ հիմիկվա մեկնաբանություն։ Ու դրա հետ միասին ասում էր Հայաստանը, Արցախը Հայաստանն է եւ վերջ, դրա հետ միասին ամսի 25-ին ասում էր մեր բանակի նման հզոր բանակ չկա։ Դա բաների պատճառով պատրաստ չես սկսի։ Չէ, պատերազմը հարաբեր Կարպի ջան մեկ անգամ չեմ ասել, պատերազմը ցենս թենես լինելու էր ու կապչունի տե Նիկոլ Փաշինյանն էր ելնելու Թևան Պողոսյանը, թե որը մեր ճշնամի մեզ ուզում է վերացնել դրա մասին չի։ Խնդիրը այն է, թե դու ո՞նց էիր նախապատրաստվելու այդ գործընթացներին։ Նախապատրաստման մեջ ունեիր, չգիտեմ, ռազմական պոտենցիալի խնդիր, ազգային միասնության պոտենցիալի խնդիր, տնտեսական պոտենցիալի խնդիր։ Եթե մնացած տեղերի մասին շատ խոսում էինք, միակ ռեսուրսը, որը սենց թենց իշխոր ունեինք, դա մեր ազգային միասնությունն էր, դրան չպետք է զարթուց։ Դիվանագիտության մեջ չկա երևույթ, որը ասենք սա նվաճում է, թե պարտություն։ Ցանկացած երևույթ պետք է կարողանաս այնպես ներկայացնես, որ հասցնես դա քո նվաճման։ Դիվանագիտության մեջ կա մի հատ պարզ օրինակի խնդիր, որը միշտ ասում է, նույնիսկ նապաստակը կարող է հաղթել արջին հավեսի ճանապարհով։ Հիմա մենք տարիներ շարունակ մարդկանց սկզբունքները մեկնաբանել ենք իօքուտ մեզ, բայց պարզվեց այդպես չի։ Շատ կներես, դրա հետ միասին եկել էր օրինակ մի գաղափար, որտեղ կոչվում էր Ժնևյան, բանը, Վիենայի պայմանավորվածությունները Սանտպետերբուրգի հետո Ժնևի։ Ինչի եկան ու մոռացան դրա մասին, ինչ էր խոսում։ Որ միջազգային դիտորդներ պետք է ավելանային, որ պետք է դիտարկում լներ, հետաքննության մեխանիզմներ լներ, որ որևէ մեկը չխախտեր։ Չէ, իրենք դրան են արձագանքում, ասում են, ախր որևէ լուրջ բան պայմանավորվածություն չի եղել, դա մեր ներքին ռոպագանդան է մատուցել, որպես դիվանագիտական շատ ուրախ եմ, առաջի փոքրիկ այն ասեղը, որ վերցնում ես, միջև չթելես, չես կարելու կարես, բայց կարելու առաջ երկու հատը որ անես, ամուր չինելու, բայց եթե կարելով գնաս, ասենք այսքան տեղ արդեն պինդա լինելու։ Հիմա եթե մեկը թելել է, մյուսը պետք է առաջի ասեղի խնդիրներն է, մյուսն էլ մնացածը կարեր, այստեղ է գալիս պետականության ընկալումը, որ դու պետությունը երբ որ գալիս ես ձևավորում ես, մեկը հրճակում է, մյուսը գալիս է ինչ-որ մի էլեմենտն է կառուցում, մյուսը ու փոխանցում են իրար։ Պարոն Պողոսյան, Նիկոլ Փաշինյանը բավական հետևողական է, եւ մենք ինչ հարց բարձրացնում ենք, ինքը պատասխանում է դրանց։ Օրինակ, ինչ է ասում, Ադրիանս գզբունքները քննադատելու համար ասում է, վիճարկել է հանրակրվեի թեզը, որովհետեւ այդ հանրակրվեն, որը ոչ մեկ այնպես չի մեկնաբանել, սկսած համանախագաներից դուրս եկած բոլոր մնացածներով։ Ինքը ասում է, հանրակրվեն զորայացնում է առաջին հանրակրվեն։ Չկա այդպես բան։ Այն հանրակրվեն, որի մասին դուք շատ լավ գիտեք, որպես արցախցի։ Հա գիտեմ, եւ ասում է, չկա այդպես բան, ով ասել որ փոխանան։ Իսկով ասել ու չի զրահացնում։ Չէ, եթե բայց եղել է մի անգամ քենի նորից հանրակրվի նշանակում անորոշ ժամանակ, իսկով ասել որ պետք դա հենց վաղ ու կամ վաղը չեմ իսորներ տեղի ունենալու, տեղի էր ունենալու այն ժամանակ, երբ որ քեզ էր հարմարելնելու ուժեղ էր ելնելու պարտադրելու էր, բայց ով էր ասում որ մենք պետք է ուժեղանանք, ինչի՞ վերցինք, որ պետք է մենք անպայման ուժեղանանք որովհետև կոչվում է Հայաստանի Հանրապետություն, նայ կոչվում է Ադրբեջանի Հանրապետություն, նա իր ճանապարհն է անցնում, դու քոնը պետք է անցնես, բայց չեմ ասում որ մենք հզորանում ենք, ինքը կանգնած սպասում է մինչև մենք հզորանանք, ինքն էլ է հզորանում, դու պետք է այնպես խելո քննես, իրենց ավելի շատ հզորանաս, ունենաս միշտ մի հատ ռեսուրս, որով թույլ չես տալու որ ինքը կարողանա շնչի, իսկ դա քո միայն ազգային միասնությունն է, իսկ ով էր ասում որ պետք է այդ ժամանակ այնպեսի մի հատ քաղաքականություն չվարեին, որ բոլոր հայերը գային, ինչի օրինակ 18-ից 19 թվական չունեցանք, չգիտեմ, այնպեսի ներհոսք, որ դառնայինք 5 միլիոն, ինչի է Ալիև ասում, ահ նայեք, տեսեք, հանկարծ 5 միլիոնի մասին չմտածեք, դուք ով եք որ ավելանաք, ինչ է դիշ թիվա որ ինքը տենց վախենում է, իսկ մենք այդ հարցերը չենք տալիս, ժողովուրդ ջան, էսի չեն կանում։ Ադրբեջանը շուրագած ասում է 11-12 միլիոն ենք, իրականում որ նայես 6-ի քանիսը։ Մենք պետք է բազմանանք։ Մենք պետք է ոչ միայն բազմանանք, մենք պետք է կարողանանք ավանանք։ Կարող չեն գալու իրանք, մենք Հայաստան չեն գալու։ Ցանկացած պարագայում կամ մի բան, միչև չես փորձում, չես իմանում, այդ սցենարները պետք է գծես։ Չկա տենց բան, որ ասես անհնարին է։ 30 տարին ինչ էին գալի, առաջին Արցախյան պատերազմը ինչ չի ծավալ մարդ։ Որովհետև որոշումներ կայացնելու մշակույթը դա է եղել։ Մարդկանց հենց դա է ավանել։ Ուրեշ Փյուրքի 100,000-ից բանակը վերջին պատերազմին ինչի՞ չեկան կռվել։ Ասենք միջև այդ ինչ էին կարել։ Ինչ են հազարավոր սերբեր կամ բոսնիացիներ գնաց Բալկանյան պատերազմին իրենց հայրենակիցներին մասնակից, իրենք չեկան։ Երևի իրանք այնպեսի վիճակ չէին արել, որ միջև սեպտեմբերի 26-20 թվական Սփյուռքը այտենց չգար։ Դրան Նիկոլ Փաշինյանն է, ինչի՞ մեջ մեղա։ Բայց ասենք բացարեք մի հատ 2019 թվականից նայեք Սևուսպիտակ, ոչ Սևուսպիտակ, Սևուսպիտակ։ Նիկոլ Փաշինյանի համար չէին գալու Արցախը, Նիկոլ Փաշինյանը չի։ Կաները, ասենք շատ ժամանակ էր բան, մետ նույն Սփյուռքը հայերության մեջ, երբ որ ջարդվում է մի բան, հետո այդ մարդկանց համար բան չի, այստեղ պետք է գար։ 18 թվականի ոգեշնչման խնդիրը սխալ ուղղությամբ է գնացել։
Երբ որ բոլորը ուզում էին գային, նայց հետո սկսեցին ստեղ այլ գործընթացներ տեղի ունենալ։ Եվ մի զարմացեք այս ձայնագրությունների վրա, ինչ է այդ առաջի ձայնագրությունը։ 2018 թվական սեպտեմբեր։ Ձայնագրություններ չեն եղել, էլի։ Դե ուզում եմ ասեմ, այդ մի անգամ լսելուց հետո էլով պետք է գար։ Բայց դա էլ չէ մարդկանց մոտ սպասումների խնդիրը։ Հասկանում եք, այստեղ էլ գալիս այդ հարցերը, որ այդրա բացահայտման շրջանակներում, հենց այդ առաջի ձայնագրությունից, որ նոր քաղաքական մշակույթ ձևավորել։ Բոլոր նրանք, ովքեր որ մասնակցել էին այդ ձայնագրություններում, քաղաքական միանգամից հրաժարականներ տային։ Պարոն Պողոսյան, վերջին հարցը։ Գնային ու այդ բանը փոխվեր, կգար հետևանքը։ Ցանկացած արդյունք դա քո գործողությունների հետևանքն է։ Պարոն Պողոսյան, վերջին հարցը կիսակատակ։ Որ նստեք սեղանի շուրջ, այսօր այդ մտավախություն կունենաք, որ դժգոհ ձայնագրում եք։ Չէ, ես այդ նախ անցել եմ 97-ից 99 թվական, երբ որ միշտ Ամերիկայում եղել եմ, հասկանալ եմ, անցել եմ, որ այն ծառայության մեջ եմ գտնվում, որտեղ կարան այդպիսի բաներ անեն, եւ անցել եմ իսկ յանքիս մեջ էլ պապայից դասն եմ քաղել, որ նույնպես էր պաշտոնյա եղելու հազարը, որ այդտենց պատմության մեջ ընտանեկանացել է, որ միշտ ասա ազնիվ այն բանը, ինչ որ մտքիդ է։ Այդ ժամանակ խնդիր չես ունենալու, սենց փոխես, թե նենց փոխես։ Եթե սխալվել ես, մի ամաչի սխալը ընդունես, ներողություն խնդրես եւ սխալը ուղես։ Դա սխալելը չի անում, ամոթա սխալը չուղելը։ Հասկանալի է, շնորհակալ եմ, պարոն Պողոսյան։ Ինչպես միշտ հետաքրքիր է ձեզ հետ զրուցել, կհանդիպենք մոտապակայում։ Պահություն ես։ Աստված պահապան Հայաստանին եւ Արցախի անկախ։ Հիշեցնեմ, որ մեր հյուրն էր քաղաքագետ Թևան Պողոսյանը, առողջ եղեք։